ծվել, դուրն եկա հարտական բացվել, Փերիներն են հյուր եկել, մեզ բերել են նվերներ, գունավոր փուչիկներ, պաղպաղա կոնֆետներ, ու տարբեր խաղալիքներ, մարուկների տոններ, այսօր հունիսի մեկն է, օրելի է ջերմությամբ և բարությամբ, մարուկների տոններ, ամռան առաջին օրն է, մեր օրելի է ջերմությամբ և ուրախությամբ. Դե շրջան մենք կազմենք և երգենք ուրախ պարենք, մենք միասին խաղեր խաղանք և այսօր միայն շպտանք. Քաղաքն է մելացվել սիրով, հինդուցի ծաղով, արևի ջերմությամբ և ուրախ ճամադրությամբ. Մանուկների տոնն է, այսօր հունիսի մեկն է, օրելի է ջերմությամբ և բարությամբ. Մանուկների տոնն է, ամռան առաջին օրն է, մեր օրելի է ջերմությամբ և ուրախությամբ. Մանուկների տոնն է, այսօր հունիսի մեկն է,